Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է պատմել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր բոլոր մեղքերը։ Անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա մեղքերը։ Էնդրյուն ինձ բարի լուրն ավետեց։ Ես ավելի շատ սկսեցի հասկանալ Աստվածաշունչը, քան ինձ երբևէ բացատրել էին։ Հիսուսը ձեզ մեկ անգամ է ներել եւ դա իր մեջ ներառում է ամեն բան։ Իսկ այժմ ահա եւ Էնդրյուն։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտության երեքշաբթի օրվա թողարկում, երկրորդ շաբաթն է, ինչ շարունակելու եմ խոսել հավատքի եւ շնորհքի միջև եղած տարբերության մասին։ Ավելի ճիշտ այդ երկուսի միջև հավասարակշռության մասին։ Արդեն բազմիցս ասել եմ, բայց մեկ անգամ եւս թույլ տվեք հիշեցնեմ, որ ես գիրք ունեմ ապրել հավատքի եւ շնորհքի հավասարակշռության մեջ վերնագրով, որն իմ առաջին գիրքն է, որ թողարկել եմ մոտ 20 տարի առաջ։ Սա այն ճշմարտությունն է, որը հիմնովին փոխել է իմ եւ շատերի կյանքը։ Սրանից բացի մենք այլ նյութեր եւս ունենք այս թեմայի շուրջ եւ ես խրախուսում եմ ձեզ ձեռք բերել դրանք։ Եվ այսպես ես արդեն շատ բան եմ խոսել թեմայի շուրջ, բայց որոշ մարդիկ կարող են ավելի լավ արձագանքել, եթե ասեմ, թե որն է Աստծո մասը եւ որը մարդունը։ Շնորհքն Աստծո մասն է, իսկ հավատքը մերը։ Բայց որոշ մարդկանց կարծիքով իրենք արել են այս կամ այն բանը եւ դրա համար էլ Աստծուն ասում են, որ ժամանակն է Տերն էլ գործի։ Եվ դա կոչում են հավատք։ Բայց դա հավատք չէ։ Ահա հավատքի իմ սահմանումը։ Հավատքը մեր դրական արձագանքն է այն ամենին, ինչ Տերն արդեն արել է շնորհքով։ Ըստ մեկ այլ սահմանման, հավատքը պարզապես իր տեղն է գցում այն ամենը, ինչ Աստված արդեն ապահովել է իր շնորհքով։ Բայց եթե մարդը դուրս է գալիս հավատքի այս երկու սահմանումներից եւ ասում, ես այս բաներն եմ արել եւ հիմա Աստված պետք է գործի իմ կյանքում, իմ հավատքն Աստծուն ստիպում է շարժվել, ապա դա այլևս հավատք համարվել չի կարող։ Դա չի աշխատի, քանի որ դա արդեն օրինականություն է, որը հենց կանգնեցնում է Աստծո զորությունը։ Եկեք կարդանք խոսքը։ Ես անցած շաբաթ անդրադարձել եմ արդեն այս խոսքին, բայց կրկին կասեմ, որ Հակոբոս գրքի 4-րդ գլուխը խոսում է շնորհքի մասին, որը եւ հիմա կընթերցեմ։ Հակոբոս 4-րդ գլխում գրված է. Կամ թե կարծում եք Սուրբ Գիրքը պարապ տեղն է ասում, նախանձով փափագում է հոգին, որ բնակված է մեզանում, բայց ավելի շնորհք է տալիս։ Նրա համար ասում է Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Եթե ինքներս մեզ խոնարհեցնենք, ապա շնորհքը կստանանք որպես նվեր։ Դա մեզանից է կախված։ Շնորհքը սահմանվում է որպես բարեհաճություն, որը մարդ չի վաստակել եւ որին չի արժանացել, բայց եթե դուք խոսքը կարդում եք, աղոթում եք, եկեղեցի եք հաճախում, վճարում եք ձեր տասանորդը, սուրբ կյանքով եք ապրում եւ անում եք այդ ամենը զուտ նրա համար, որ ստանաք Աստծո շնորհքը, ապա դա այլևս շնորհք չի համարվում։ Մարդը չի կարող արժանանալ շնորհքին կամ վաստակել այն, այլ Աստված շնորհք է տալիս նրանց, ովքեր իրենց պարզապես խոնարհեցնում են։ Բայց եթե դուք հավատում եք, որ Աստված ձեզ պատասխանում է զուտ ձեր արածների համար, ձեր սրբության համար, ապա դա խոնարհություն չէ, այլ դրանով դուք ինքներդ եք ձեզ առաջ մղում, դրանով ինքներդ ձեզ բարձրացնում եք կարծելով, որ ինքներդ եք արժանացել Աստծո շնորհքին, ինքներդ եք վաստակել այն։ Մինչդեռ Աստված շնորհք չի տալիս նրանց, ովքեր նստում ու սկսում են շնորհք վաստակել։ Հռոմեացիս 6-րդ գլխի 23-րդ խոսքում գրված է, որովհետև մեղքի վարձքը մահն է, բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք։ Հավիտենական կյանքը պարգև է, որը դու ստանում ես եւ ստանում ես ինքդ քեզ խոնարհեցնելով, դու չես կարող այն վաստակել, իսկ եթե փորձես վաստակել այն, ապա դա այլևս պարգև չի համարվի։ Կրոնը հիմնականում սովորեցնում է լինել սուրբ եւ արժանի։ Ես չեմ կարող ասել ձեզ, թե քանի հազարավոր մարդ է ինձ մոտեցել եւ ասել, որ իրենք Աստծուց բժշկություն են խնդրում։ Նրանք հավատում են, որ Աստված կարող է բժշկել, դրա համար էլ մոտենում են եւ խնդրում են աղոթել, բայց հետո ասում են, թե իրենց կարծիքով իրենք արժանի չեն բժշկվելու, քանի որ դրան արժանի գործեր չեն արել։ Այդպես ասելով նրանք շեշտում են, որ բժշկությունը պարգև չէ, այլ մարդ պետք է արժանանա դրան, պետք է վաստակի այն եւ դրա համար որոշակի չափանիշի համեմատ պետք է ապրի։ Աստված շնորհք է տալիս խոնարհներին, բայց հակառակվում է հպարտներին։ Եթե մարդ իրեն առաջ է մղում, եթե հավատում է, որ Աստծո հրաշքները եւ օրհնությունները ստանալու համար պետք է արժանանա դրան, ապա տվյալ մարդը հպարտ է։
Նա ինքն իրեն փորձում է բարձրացնել, մինչդեռ պետք է խոնարհեցնի իր անձը։ Ես այս մասին խոսել եմ եւ մեր երեկվա թողարկման ժամանակ խոսեցի մարդու արարման մասին, ընդգծելով, որ Աստված մարդուն 6-րդ օրվա ավարտին ստեղծեց եւ մարդու արարումից անմիջապես հետո հանգստացավ։ Ես այս թեման սկսեցի անցած ուրբաթ խոսելով Եբրայեցիս 4-րդ գլխից, որտեղ գրված է մնում է մի հանգստանալ Աստծո ժողովրդի համար, հետո շարունակում է ինչպես Աստված մտավ իր հանգիստը։ Ոչ թե այն պատճառով, որ Աստված հոգնել էր, այլ ամեն բան արդեն ավարտված էր։ Ուստի երբ նա մարդուն արարեց, մարդն անմիջապես մտավ այդ ավարտուն արարչագործության մեջ, որտեղ Աստված արդեն ամեն կարիք հաշվարկել էր։ Եվ մարդը ստիպված չէր ասել՝ «Օ Աստված, ինձ օդ տուր շնչեմ»։ Աստված արդեն ստեղծել էր օդը։ Օ Աստված, ինձ ուտելիք տուր, Աստված արդեն ստեղծել էր ուտելիքը։ Աստված, ինձ ջուր տուր, Աստված արդեն ողջ ջրերը ստեղծել էր։ Աստված, ինձ համար ճիշտ ջերմություն ստեղծիր, Աստված արդեն կատարյալ ջերմություն էր ստեղծել։ Աստված ամեն բան հաշվի էր առել, ինչի կարիք երբևէ մարդը կարող էր ունենալ, եւ ոչ միայն կարիք ունենար, այլ նաև փափագեր։ Նա գեղեցիկ աշխարհ էր ստեղծել, նա բոլոր տեսակի բույսերն էր արարել, բոլոր կենդանիներին։ Աստված ավելին էր ստեղծել, քան Ադամը կարող էր կարիք ունենալ։ Նա գերառատություն է ստեղծել, որպեսզի մենք ամենքս վայելենք եւ օրհնվենք այդ ամենով։ Աստված ինքն օրհնված էր այդ ամենով, բայց մեզ էլ բարձրացրեց այն մակարդակին, որ մենք եւս օրհնվենք այդ ամենով։ Աստված ստեղծել է այն ամենը, ինչի կարիքը կարող էինք ունենալ, նա մեր կարիքներին չի արձագանքում, այլ մենք ենք արձագանքում նրա առատությանը։ Աստվածաշնչյան բառերով ասած, Ադամն ու Եվան արձագանքում էին Աստծո շնորհքին, որով Աստված ամեն բան արդեն նախապես ապահովվել էր, ամեն կարիքի լրացումը։ Իսկ Եբրայեցիս 4-րդ գլխում խոսվում է նաև շաբաթ օրվա հանգստի մասին։ Դա նման է 7-րդ օրվա Աստծո հանգստին։ Եկեք տեղափոխվենք Կողոսացիների գիրք եւ եթե Աստվածաշունչ ունեք, անպայման ինքներդ բաց արեք այդ տեղը, քանի որ ոմանք գուցե մտածեն, թե դա սուրբգրային խոսք չէ։ Սա այնքան հակասական է լինելու ձեր կարծիքին, դրա համար էլ լավ կլինի ինքներդ բացեք այդ խոսքը։ Կողոսացիս 2-րդ գլուխ 16-րդ խոսքում գրված է. «Արդ թող մեկը չդատի ձեզ ուտելու կամ խմելու համար, կամ տոնի կամ ամսագլխի կամ շաբաթների մասին, որոնք նոր գալու բաների ստվերներն են, բայց մարմինը Քրիստոսինն է»։ Սրանք խորքային պնդումներ են։ Գուցե ասեք, լավ, դրա ինչն է խորքային։ Այստեղ 5 պնդում կա, որոնցից մեկը վերաբերում է շաբաթ օրվան, հետո գրված է, որոնք նոր գալու բաների ստվերներն են, բայց մարմինը Քրիստոսինն է։ Այլ կերպ ասած, սա պատկեր էր, նոր ուխտի իրականության ստվերը, եւ ես հավատում եմ, որ դա այն էր, ինչի մասին Եբրայեցիս 4-րդ գլուխն է խոսում շաբաթ օրվա հանգստի վերաբերյալ։ Երբ դու մտնում ես մի տեղ, որ այլևս մտահոգություններ, տանջանքներ չկան եւ ուր դու չես փորձում Աստծուն ստիպել գործել, այլ հավատում ես, որ շնորհքով Աստված արդեն ապահովել է ամեն բան։ Դու պարզապես հանգստանում ես այդ խոստման մեջ եւ հույսդ դնում ես դրա վրա, հավատալով, որ նա ամեն բան արդեն արել է եւ Աստծուն համոզելու այդ բեռը գցում ես ուսերիցդ։ Ահա թե ինչպիսին է շաբաթ օրվա պատկերը, ահա թե ինչ է ասվում այս խոսքում։ Գրված է, որ դա ստվեր է։ Եկեք պատկերացնենք, որ իմ եւ ձեր միջև մի շենք կա, դուք այդ շենքի մի կողմում եք կանգնած, իսկ ես մյուս, եւ այդ պատճառով էլ դուք ինձ չեք կարող տեսնել։ Բայց եթե իմ ետևում լույս լիներ, եթե կարողանայիք իմ ստվերը տեսնել, ապա այդ ստվերը ձեզ հստակ ցույց կտար, արդյոք ես դեպի ձեզ եմ քայլում, թե հեռանում եմ, արդյոք հանգիստ կանգնած եմ, թե կռացած եմ կամ ինչ որ բան եմ տանում։ Գիտեք, եթե դուք ինձ չտեսնեք, բայց միայն իմ ստվերը տեսնեք, այդ դեպքում ստվերը ձեզ շատ բան կարող է ասել, դրա համար էլ կարևոր է։ Հին ուխտում, երբ դեռ Հիսուսը չէր եկել, եւ մենք դեռ նրան չէինք տեսել, նրա մասին, ինչպես նաեւ նրա հետ մեր ունենալիք հարաբերությունների մասին, իրականում ամեն բան ստվերային էր։ Բայց դա ժամանակավոր էր, եւ այդ պահի համար էր միայն լավ, քանի որ Հիսուսը դեռ չէր եկել։ Մենք դեռ նրան չէինք տեսել։ Ուստի հին ուխտի շաբաթն այստեղ ստվերն էր այն բանի, որ դեռ նոր պիտի գար, բայց մարմինը ստվերի իրականացումը Քրիստոսի մեջ էր։
Հին ուխտի շաբաթը նոր ուխտի իրականության ստվերն էր, ուստի եթե դուք ինձ չտեսնեիք, բայց իմ ստվերը տեսնեիք, դա ևս օգտակար կլիներ ձեզ համար։ Բայց եթե ես անկյունին մոտենայի եւ իմ մարմինն արդեն տեսանելի լիներ ձեզ, ապա շատ տարօրինակ կլիներ, եթե դուք ինձ տեսնեիք, բայց վազեիք իմ ստվերին ընդառաջ, փարվեիք իմ ստվերին, նրա հետ ձեռքով բարևեիք կամ ստվերիս հետ խոսեիք։ Ինչու եք ստվերիս հետ զրուցում, եթե ես արդեն տեսանելի եմ։ Նույնը խոսքի մասին կարելի է ասել։ Եթե Հիսուսն արդեն եկել է, ապա ինչու եք շարունակում դիտարկել շաբաթը։ Եվ այն ամենը, ինչը նոր ուխտի իրականության ստվերն է միայն։ Ես վստահեցնում եմ, որ դա շատերին է տխրեցնում աշխարհով մեկ։ Քանի որ այսօր շատերը կան, ովքեր հպարտանում են շաբաթ օրերը պահելով, քանի որ նրանք դիտարկում են շաբաթվա մեջ մի օր ընդամենը, երբ չեն աշխատում եւ Աստծուն են նվիրում, բայց նրանք բաց են թողնում այն ճշմարտությունը, որ շաբաթ օրվա հանգստի պահպանումը հին ուխտի պատկերն էր։ Դրա համար էլ առ այսօր շարունակում են փարվել այն իրականության ստվերին, որ Հիսուսն այստեղ է, թեպետ դրա կարիքն այլևս չկա։ Ես գիտեմ, որ շատերը կան, ում սա դուր չի գալիս, ամբողջական հարանվանություններ կան հիմնված շաբաթ օրվա պահպանության վրա, մինչդեռ նոր կտակարանում հատկապես Եբրայեցիս 4-րդ գլխում մենք հիմա ունենք շաբաթ օրվա հանգիստը, որը խոսում է այն փոխհարաբերությունների մասին, որտեղ մարդ այլևս ջանք չի անում Աստծուն համոզելու, որ գործի իր կյանքում, ոչ էլ իր գործերով է փորձում Աստծուն շարժել։ Փոխարենը դուք հանգստանում եք այն ամենի մեջ, ինչ Աստված արդեն ձեզ համար շնորհքով արել է։ Բայց բազում մարդիկ կարծում են, թե կանոնակարգի հետևելով պահում են շաբաթ օրը, մինչդեռ իրականում բաց են թողնում այն։ Նրանք Աստծո մեջ հանգիստ չեն գտնում։ Կներեք ձայնիս համար։ Նրանք չեն վստահում այն ամենին, ինչ Աստված արել է, փոխարենը իրենց ջանքերի վրա են հույս դնում, այդ պատճառով էլ իրականում շաբաթը չեն պահում։ Եկեք վերադառնանք Կողոսացիների 2-րդ գլխին եւ մի պահ խորանանք այս խոսքի մեջ։ 16-րդ խոսքում գրված է. «Արթող մեկը չդատի ձեզ ուտելու կամ խմելու համար, կամ տոնի, կամ ամսագլխի, կամ շաբաթների համար»։ Այստեղ 5 բան կա թվարկած եւ նոր ուխտի եկեղեցին գիտակցել է, որ այդ 5-ից 4-ը հին ուխտում պատկերներ ու ստվերներ էին, որոնք նոր ուխտում իրականություն են դարձել Քրիստոսի միջոցով։ Ուստի նոր ուխտի եկեղեցին անգամ չի էլ փորձում պահել այդ 5 թվարկածից 4-ը, քանի որ հասկացել է, որ նոր ուխտը շատ բան է փոխել։ Եկեք նայենք առաջին կետին, որտեղ գրված է «Արթող մեկը չդատի ձեզ ուտելու»։ Սա գրված է նրա համար, քանի որ կային կենդանիներ, որոնց միսը կարելի էր ուտել, եւ կային կենդանիներ, որոնք ընդունելի չէին։ Խոզի միսը դրանցից մեկն է, որի մասին մարդիկ քաջատեղյակ են, մարդը չէր կարող ուտել բեկոն, ապխտած միս եւ այլն։ Կային նաեւ պատյանավոր կենդանիներ, որոնց միսը եւս ուտելի չէր, օրինակ ծովախեցգետին։ Մարդը չէր կարող ուտել այն կենդանիներին, որոնց վրա չկային լողակներ եւ թեփուկներ։ Խխունջը, խեցգետինը, ծովախեցգետինը եւ ցանկացած այլ նմանատիպ կենդանիները եւս հին ուխտում արգելված էր ուտել, բայց նոր ուխտում թույլ տվեք ընթերցել ձեզ համար առաջին Տիմոթեոս 4-րդ գլխի առաջին խոսքը, որտեղ գրված է. «Եվ հոգին հայտնի ասում է, թե հետին ժամանակներում ոմանք հավատքից կհեռանան եւ մտիկ կտան մոլար ոգիների եւ դևերի վարդապետությունների»։ Մենք վերջին ժամանակներում ենք ապրում, ընկերներ, եւ ես ձեզ վստահ կարող եմ ասել, որ կան մոլար ոգիներ եւ դևերի վարդապետություն այսօր, որոնք են դրանք։ Առաջին Տիմոթեոս 2-րդ խոսքում գրված է ստախոսների կեղծավորությամբ, որոնց խղճմտանքը դաղված է։ Ահա այդ հերթվածություններից մի քանիսը։ Արգելված է ամուսնանալ, գիտեք, սա ես չեմ ասում, ես ձեզ համար Աստվածաշունչն եմ ընթերցում, սա սատանայի վարդապետությունն է, որն արգելում է ամուսնանալ, կուսակրոն հոգևորականները։ Կան որոշ եկեղեցիներ, որոնք հավատում են, որ քահանայություն անողը չպետք է ամուսնացած լինի։ Ինչպես է դա աշխատում։ Դրա փոխարեն ավելի լավ է խոսենք համասեռամոլության դեմ, որի տարածման պատճառներից մեկն էլ հենց սա է։ Դա երբեք Աստծո կամքը չի եղել, այլ սատանայական վարդապետություն է։
Գիտեմ, որ ձեզանից ոմանց կարծիքով ես բարկացած եմ եւ ցանկանում եմ որոշ խմբերի վատաբանել, բայց ես ընդամենը Աստվածաշունչն եմ կարդում։ Սա Աստվածաշունչն է ասում, սատանայական վարդապետություն է, որ ամուսնանալուց կարգել են, կհրաժարվեն կերակուրներից, որ Աստված ստեղծեց հավատացյալների եւ ճշմարտությունը ճանաչողների համար, որ գոհությամբ վայելեն։ Սատանայական վարդապետությունն է մարդուն արգելում խոզի միս ուտել, մինչդեռ հին ուխտում պատվիրաններից մեկը խոզի միս, ինչպես նաեւ խեցգետիններ եւ նմանատիպ այլ բաներ չուտելն էր։ Հին ուխտում սննդակարգի հետ կապված օրենքներ կային, բայց նոր ուխտում հին ուխտի սննդակարգի հետ կապված օրենքների պահպանումը եւ դրանց պարտադրումը սատանայական վարդապետություն է։ Իհարկե, ես գիտեմ, որ շատերը կբարկանան եւ չեն հավատա ինձ, բայց ես ձեզ ասում եմ այն, ինչ Աստվածաշնչում է գրված։ Հարկ է այստեղ շարունակել 4-րդ խոսքը, որովհետեւ Աստծո բոլոր ստեղծվածները բարի են եւ ոչ մի բան խոտան չէ, երբ որ գոհությունով ընդունվի։ Ուստի սա ներառում է խոզի միսը, բեկոնը, խոզապուխտը եւ նման այլ բաներ։ Սատանայական վարդապետությունն է, որը արգելում է մարդկանց ուտել դա, թեպետ գրված է. սրբվում է Աստծո խոսքով եւ աղոթքով։ Եվ կան մարդիկ, ում սա դուր չի գալիս։ Շատ բուսակերներ կան, շատերը կան, որ այսպես են վարվում եւ իհարկե նրանց մի մասը Սուրբ գրքից ելնելով չէ, որ այդպես է վարվում։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր վերադառնում են հին ուխտի սննդակարգի օրենքներին եւ դրանք պարտադրում են նոր ուխտի հավատացյալներին, որը ճիշտ բան չէ։ Աստծո բոլոր ստեղծվածները բարի են, երբ որ գոհությունով ընդունվի, եւ դրանում ոչ մի վատ բան չկա։ Եթե դուք այն մարդկանցից եք, ովքեր միայն բույս եւ հատապտուղ են ուտում, ապա ասեմ ձեզ, որ դա սնունդ չէ։ Ամեն, փառք Աստծուն։ Ես ոչ մեկին դեմ չեմ, իմ աշխատակազմում եւ ընկերներից մեջ կան մարդիկ, ովքեր բուսակեր են եւ դա նորմալ է, եթե դուք ընտրում եք այդպես սնվել։ Բայց եթե նրանք սկսեն քարոզել, որ եթե մարդ միս է ուտում, ապա նա առողջ չէ կամ նման մի բան, ապա դա կհամարվի սատանայական վարդապետություն։ Ոչ մի բան խոտան չէ, որովհետև սրբվում է Աստծո խոսքով եւ աղոթքով։ Իհարկե, սա չի նշանակում, որ պետք է ամեն բան ուտեք եւ հավասարակշռված սննդակարգով չսնվեք։ Ես դա չեմ ասում, այլ ասում եմ, որ այն մարդիկ, ովքեր փորձում են հին ուխտի սննդակարգի օրենքները պարտադրել այսօր, խախտում են Կողոսացիների 2-րդ գլխի 16 եւ 17 խոսքերը։ Խախտում են առաջին Տիմոթեոսի 4-րդ գլուխը։ Դրանք սատանայական վարդապետություններ են, նոր ուխտի անվան տակ։ Ոչ մի բան խոտան չէ, որովհետև սրբվում է Աստծո խոսքով եւ աղոթքով։ Ես գիտեմ, որ շատերն են ձեզ նայում եւ տեսնում են, թե որքան եք դուք կլանված այս ամենով, որ անկախ այն բանից, թե ինչ է Աստվածաշունչն ասում, դուք սեփական հավատալիքն ունեք եւ թույլ չեք տա, որ Աստվածաշունչը փոխի ձեր հավատալիքները։ Այդ դեպքում ես չեմ կարողանա օգնել ձեզ, բայց վստահ կարող եմ ասել, որ եթե հավատում եք Աստվածաշնչին, ապա պետք է իմանաք, որ այդ ամենը նոր ուխտի իրականության ստվերն է միայն։ Այն, ինչը ստվերում էր նոր ուխտում գրված է, որ ամեն ինչ որ անեք խոսքով կամ գործով, թե ուտեք, թե խմեք, թե ինչ գործ էլ որ անեք ամեն բան Աստծո փառքի համար արեք։ Ընդամենը որոշ կենդանիներ էին արգելված ուտելու համար, որպեսզի մարդ հիշեր, որ ինքն ազատ չէ ուտելու այն, ինչ ուզում է, այլ պատասխանատու է Աստծուն։ Ես գիտեմ, որ շատերը կարծում են, որ հին ուխտի սննդակարգի օրենքները տրված էին նրա համար, քանի որ եթե խոզի միսը պատշաճ չեփեին, ապա տրիխինոզով կհիվանդանային։ Ուստի Աստված սննդակարգի այս օրենքները տվել էր առողջության համար։ Սա կարող է սննդակարգային օրենքների երկրորդական պատճառներից մեկը լինել։ Ինչի համար որոշ կենդանիների միսն արգելված էր ուտել հիվանդություններից խուսափելու համար։ Գուցե դա երկրորդական պատճառ է, բայց միակ տեղը խոսքում, որտեղ նշված է պատճառ որոշակի բաներ չուտելու համար, Կողոսացիների 2-րդ գլխում է, որտեղ գրված է, որ դա նոր ուխտի ստվերն է։ Դա առողջության համար չէր, մինչդեռ այսօր որոշ քրիստոնյաներ քարոզում են եւ արգելում են հավատացյալներին որոշ բաներ ուտել սննդակարգի օրենքների պատճառով եւ ամենը կապում են զուտ առողջության հետ։ Բայց այստեղ նրանք Կողոսացիների 2-րդ գլխի եւ առաջին Տիմոթեոսի 4-րդ գլխի դեղատոմսին չեն հետևում։ Եվ խախտում են անում, իսկ Աստվածաշունչը դա համարում է իրականում սատանայական վարդապետություն։ Գիտեմ, որ այս խոսքը շատ խիստ է ասված ոմանց համար, բայց Պողոսն է այդպես ասում, Աստվածաշունչն է այդպես ասում։ Սատանայական վարդապետությունն է, որ կարող է ասել մարդկանց թույլ տալ կամ արգելել ուտել այս կամ այն բանը հիմնվելով Աստվածաշնչի վրա։ Դա ճիշտ չէ։ Հրեական սննդակարգի պահպանումը սատանայի վարդապետությունն է, որը սակայն Տեր Հիսուսի միջոցով այլևս չի գործում, այլ ընդամենը մի բանի պատկերն է։ Շատերն են դրա հետ համամիտ։
Այժմ ես խոսում եմ բազմաթիվ քրիստոնյաների մասին, ովքեր հավատում են, որ այսօր մարդը ազատ է այդ սննդակարգային օրենքներից։ Շատերը հավանաբար ուտում եք բեկոն, խոզապուխ, ծովախեցգետին եւ նման այլ բաներ։ Այս ամենը հին ուխտի օրենքով արգելված էր ուտել, բայց շատ քրիստոնյաներ այսօր իրավացիորեն ուտում են։ Նրանք ուտում են այդ ամենը, քանի որ փրկվել են եւ ազատ են։ Դա ընդամենը այսօրվա նոր ուխտի իրականության պատկերն էր։ Հաջորդ բանը, որը գրված է, թող մեկը չդատի ձեզ խմելու համար։ Գիտեիք, որ կային նաև որոշակի սննդակարգային խմիչքներ, կային բաներ, որոնք չէր թույլատրվում խմել։ Շատերն անգամ չգիտեն, թե դրանք ինչ ըմպելիքներ էին, դրա համար էլ արգելքներ չկան։ Բայց կային բաներ հին ուխտում, որոնք չէր կարելի խմել։ Հաջորդ բանը, որի մասին խոսվում է, թող մեկը չդատի ձեզ տոնի համար։ Գիտեք, հին ուխտում կար տաղավարած տոնը, կար Զատկի տոնը, Պենտեկոստեն եւ այլ տոներ։ Եվ գրված էր, որ մարդիկ պետք է պահեին այդ տոները, եւ եթե չպահեին, ապա մահվան կդատապարտեին։ Գիտեք, որ այսօր նոր ուխտի եկեղեցին այդ տոները չի դիտարկում։ Կրկին կան որոշակի հատվածներ եկեղեցում, ովքեր նստում եւ ասում են ոչ, դուք պետք է անեք այդ ամենը եւ փորձում են այսօրվա քրիստոնյաներին պարտադրել հետևել այդ տոներին։ Դա նաև խոսում է Հիսուսի մասին, ով զոհաբերվեց որպես զատիկ։ Զատկի ընթրիքը մեզ համար պատկեր էր, որ խորհրդանշում էր Հիսուսի միջոցով մեր փրկությունը մահվանից։ Ուստի կարիք չկա, որ մենք այսօր պատկերին, ստվերին հետևենք, քանի որ մենք Քրիստոսի մարմինն ունենք։ Ուստի այսօր մենք ստիպված չենք դիտարկել այդ բոլոր տոները, քանի որ գրված է, թող մեկը չդատի ձեզ ամսագլխի համար։ Ձեզանից քանիսը գիտեն, թե երբ է վերջին նորալուսինը եղել։ Ձեզանից քանիսն է արյան զոհաբերություն արել։ Չէ՞ որ այդպիսի պատվիրան կար, որ յուրաքանչյուր ամսագլխին արյան զոհ պետք է մատուցվեր։ Վստահ եմ, մեծ մասը երբեք նման բան չէ կարել։ Գիտեք ինչու? Որովհետև դա հին ուխտում էր։ Այդ ամենը Քրիստոսի միջոցով արդեն արվել է, ուստի մենք դրա կարիքը չունենք։ Ուստի այս կետերի հետ մեծ մասը համաձայն են եւ ասում են, որ այդ ամենը փոխվել է։ Նոր ուխտի մեջ մենք ստիպված չենք մտահոգվել ուտելու եւ խմելու հարցում։ Մենք չենք դիտարկում այդ տոները կամ նորալուսինը, որի ժամանակ պարտադիր էր զոհ մատուցելը։ Բայց երբ խոսքը վերաբերում է շաբաթ օրվան, շատ քրիստոնյաներ նստում եւ մեղքի տակ են իրենց դնում եւ իրենց պարտադրում են շաբաթվա մեջ 1 օր կտրվել աշխատանքից։ Իսկ ժամանակակից եկեղեցում կիրակի օրն է առանձնացված, որպեսզի մարդիկ պահեն շաբաթը։ Գիտեք, որ անգամ կիրակին շաբաթը չէ։ Շաբաթը ուրբաթ օրվա երեկոյի մայրամուտից էր սկսվում։ Դա էր շաբաթը։ Դա հին ուխտի շաբաթն էր։ Ներկայումս մեկ հարանվանություն կա, որը պահում է ուրբաթ երեկոյի մայրամուտից մինչև շաբաթ օրվա մայրամուտը, եւ նրանք իրենց կոչում են շաբաթ օրվա հետևորդներ։ Բայց Քրիստոսի մեջ այս ամենն արդեն լրացված է։ Մենք կարիք չունենք մտահոգվելու ուտելիքի, տոների եւ նման այլ բաների մասին, մինչդեռ կան մարդիկ, ովքեր քարոզում են, որ շաբաթը պահելը պարտադիր է։ Ոչ, շաբաթ օրվա խորհուրդը այսօր այն փոխհարաբերությունն է, որը ներկայացված է Եբրայեցիս 4-րդ գլխում, որպես շաբաթ օրվա հանգիստ։ Եվ շաբաթ օրը պահպանողների մեծ մասը իրականում այն անարգում են, քանի որ կարծում են, որ Աստծո կողմից ընդունելության են արժանանում, երբ պահպանում են որոշակի օր, բայց չեն հանգստանում այդ օրը Տիրոջ մեջ։ Նրանք չեն վստահում այն ամենին, ինչ Տերն է արել, այլ կարծում են, որ Աստված իրենց պատասխանում է հիմնվելով իրենց սրբության վրա եւ այդ օրենքների պահպանման վրա, մինչդեռ իրականում նրանք ամենամեծ շաբաթը բղծողներն են։ Ես այնքան հուսալքված էի եւ մի գիշեր, ես դա երբեք չեմ մոռանա, ես անդադար լաց էի լինում եւ մեր հարևանությամբ մի դաշտ կար, գնացի այնտեղ, նստեցի մի կոճղի վրա, որտեղից ծառերն այնքան բարձր էին ինձ թվում։ Հիշում եմ, որ սկսեցի մտածել, ես պարան էի տարել հետս, ցավից գալարվում էի եւ ասում. Տեր, ես այլևս այս ամենը տանել չեմ կարող, բայց եթե այս քայլին դիմեմ, այլևս երբեք քեզ չեմ տեսնի, մինչդեռ ես քեզ պետք է տեսնեմ։ Իմ անունը Կարոլինա է։ Ես ծնվել եւ մեծացել եմ մի եկեղեցում, որն օրինապաշտ էր, ավանդապաշտ, այնտեղ շատ օրենքներ ու կանոններ կային։ Ես երբեք քննարկման տակ չեմ դրել այն ամենը, ինչ մեզ սովորեցրել են,
Մեր եկեղեցու առաջնորդն ասում էր, որ մենք պետք է անվերապահորեն ընդունեինք այն ամենը, ինչ իրենց միջոցով Աստված մեզ հետ խոսում էր եւ հատկապես կանայք իրավունք չունեին քննարկելու խոսքը։ Մինչդեռ ես լսել էի Տիրոջից հետեւյալը. դու ուղակի փափագում ես իրական Աստծուն տեսնել քո կյանքում շարժվելիս, ոչ թե ամեն բան օրենքով ճիշտ անել։ Դու պետք է հասկանաս, որ այն ամենը, ինչ փափագում ես եւ ինչի կարիքն ունես, միայն Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ես ստանում, եւ դա ընդհանրապես հիմնված չէ սեփական արժանինքներիդ վրա։ Աստված իր շնորհքով եւ Հիսուսի արյան զորությամբ ինձ բոլորովին նոր արարած դարձրեց։ Ամեն բան շնորհքով է եւ սիրով, ոչ թե օրենքների պահպանությամբ։ Աստված քեզ անվերապահորեն է սիրում, Աստված քեզ անվերապահորեն է սիրում։ Աստված քեզ սիրում է։ Լսել եք մեր վեբկայքի մասին, այժմ այն հասանելի է նորովի։ Մենք այն այնպես ենք ձևավորել, որ կարողանաք օգտվել կայքից ձեր հեռախոսային սարքավորումներից։ Այն արագ է եւ շատ հեշտ։ Այցելեք awmi.net կայքը։ Եթե դուք ծառայող եք, ապա միացեք այս դինամիկ եւ կյանքեր փոխող խմբին, որը հասանելի է ձեզ Army-ում։ Army. Ես հայտնաբերեցի, որ միայնակ չեմ, ժողովրդի մի մեծ բանակ կա այստեղ, ովքեր կիսում են իմ հավատքը։ Army-ի միջոցով մարդիկ ստանում են այն սերը եւ շնորհքը, որն ուսուցանվում է Andrew Wommack-ի ուսմունքի միջոցով։ Այն ձեզ հնարավորություն է տալիս մասնակցելու ինտերակտիվ վեբինարների եւ տարածքային համաժողովների, որոնք անցկացնում են աշխարհահռչակ խոսնակներ։ Նաեւ տրամադրվում են գործնական ձեռնարկներ համաձայն տվյալ թեմայի։ Դա տեսանելի է յուրաքանչյուր մեր ուղերձում, որ քարոզում ենք մեր եկեղեցում կամ ծառայում եւ աղոթում ենք որևէ մեկի համար։ Army-ի միջոցով մենք նաեւ վերապատրաստվում ենք Andrew-ի ուսմունքների միջոցով, որոնք նախատեսված են ծառայողների շարունակական կրթության համար։ Ծրագիրը հասանելի է Խարիս Աստվածաշնչյան քոլեջի շնորհիվ, եւ դա ձեզ կօգնի ինչպես հովվություն անել, ինչպես նաեւ ծառայել փոքր ծառայությունների ժամանակ եւ միացնել այդ փոքր ծառայությունները մեծ ծառայություններին, որոնք ավելի շատ փորձառություն ունեն եւ ավելի շատ բան կարող են առաջարկել։ Միացեք Army-ին հենց այսօր։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Andrew Wommack-ի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Andrew-ի գրեթե բոլոր ուսմունքները թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Andrew-ի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Andrew Wommack-ի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Andrew Wommack-ի հետ։